կամենայի մեր ազգին վերածնունդ, իրոք վերածնունդ, բայց քաղաքականությունը այնպիսի այլանդակ բան է, չես կարողանում թացը չորից ջոկել, ասում են, բայց ասել ու անել կա։ Սևակը ասում էր, անունը թե կա, ամանում չկա։ Բոլորը համայնքի ծովից են խոսում, բայց դեպի իրանց առվակն են ասում։ Ամոթ ա վերջապես։ Մեր ազգին պետք է սթափվել հանուն ձեզ, աղջիկս, հանուն նոր սերունդի։ Մենք այսօր կանք, վաղը չենք լինել։ Ես մասնագիտությամբ ընդհանրապես գրել եմ, երազել եմ, ճանաչել եմ մեր մեծերին, արվեստն էլ ա սպանվել։ Հիմա չկա, հոգի չկա, մարդիկ չեն հավատում, չեն ընթերցում։ Իսկ Եվրոպայում հակառակը, մարդիկ դե գնում են գրադարաններ, գիրք են վերցնում, կարդում։ Էդ աղջիկս իմ ասած է։